որքան էլ որ տարբեր թվա, հայկական հողերի պահանջատիրությունը, չզարմանաք, առաջինը բարձրացրել է ով։ Ժողովուրդների հայրը, հայր Ստալինը։ Որտեղ չկարծեք, որ ես հայտարարություններ եմ անում, ես հատուկ բերել եմ պատմական փաստաթուղթ, ուզում եմ ձեզ կարդալ։ Պատերազմի ավարտին, դեռևս 1945 թվականի ամռանը խորհրդային կառավարությունը, լսեք ուշադիր, խնդրում եմ, Թուրքիայից պաշտոնապես պահանջել է վերադարձնել Արևմտյան Հայաստանի 21 թվականի պայմանագրով, ուշադրություն դարձրեք բառին, բռնազավթված տարածքները, սա գրում է խորհրդային միություն, բռնազավթված տարածքները, Ստալինը պաշտոնապես հայտարարել է, ես բառացի։ Հայաստանի հայի շահերի իրացումը կապում ենք միայն եւ միայն մեր, այլ ոչ թե այլ պետությունների գործողությունների հետ։ Երբ գալիս է պահը, բոլորս համախմբվում ենք, զենքի ուժով կարողանում ենք պահպանել մեր իրավունքները, իսկ հետո վարում թույլ վախվորած արտաքին քաղաքականություն, խաբվում գերտերությունների խոստումներին, իսկ շատ դեպքում էլ տեղի ենք տալիս նրանց պահանջներին։